Ողջ են կենտրոնի եթերում անցուդարձն է։ Ծխախոտի արտադրատեսակների օգտագործման բացասական ազդեցության նվազեցման և կանխարգելման մասին օրենքի նախագիծը Հայաստանում չի գործի, այն կմնա թղթի վրա։ Նյուզ.մ-ը զրուցել է հանրահայտ մարդկանց հետ, որոնք բացասական են տրամադրված նախագծով սահմանված բարձր չափի տուգանքների դեմ։ Չթույլատրված վայրերում ծխելու համար տուգանքը սկսում է 50,000-ից և հասնում միջև 700,000 դրամի։ Առաջարկվող արգելքին արձագանքել է նաև ազգային ժողովի պատգամավոր Գալուստ Սահակյանը։ Համարոտ ներկայացնում ենք օրվա գլխավոր իրադարձությունները։ Երկիջ երկհան մոլի ծխող Դավիթ Ամալյանը Նյուզ.մ-ի հետ զրույցում նշել է, որ ծխում է ծխելու է մինչև վերջ։ Հասարակական վայրերում չծխելը Հայաստանում բացառվում է, ասել է նա։ Այս օրենքը, ինչպես և ընտանեկան բռնության մասին օրենքը Հայաստանում չի գործելու, մնալու է թղթի վրա, որովհետև մեր ժողովրդի մենթալիտետն ուրիշ է։ Հետով պատվիրել է Եվրոպայից, ասելու եմ, որ ընդունեցինք, բայց ոչ մեկ չի գալու այդ գումարը վերցնի։ Դե հա, լավ ման չի ծխելը, ես ինքս ծխող եմ, բայց եթե ես ծխում եմ, մի տեսակ փոքրամասնության տեղ են դնում մեզ։ Կարելի է ասել, որ այս օրենքով մարդու իրավունքներն են խախտվում, ու տնից տեղից հեռու, ոնց որ սեռական փոքրամասնություն լինենք, ինչ լինենք, այբալամ, այդքան վատ վերաբերմունք չի կարելի մեր հանդեպ, արդեն կսկսենք իրան ծինադու շատ ծխել։ Ժողովուրդը այսքան դարդի մեջ, դե արի ու ասա մի ծխի, ոնց կլինի։ Ռեժիսոր Վիգեն Ստեփանյանն էլ ասել է, որ արդեն 2 ամիս թողել է ծխելը, սակայն բացասական է գնահատել օրենքի նախագիծը։ Մի ազգ, որը սովոր է ծխել, չի կարելի այդպիսի սարսափելի գումարների տակ դնել։ Ամբողջ աշխարհում արգելված է հասարակական վայրերում ծխելը, և հայերը դրսում շատ լավ պահպանում են այդ օրենքը, բայց մեր երկրում գումարային չափը շատ մեծ է մեր բնակչության համար։ Օրենքը կգործի, եթե մարդը գիտակցի, որ ծխելը վնասակար է, բայց եթե մարդը ծխող է և մոլի ծխող է, մի բան կգտնի, որ օրենքը շրջանցի, որովհետև ինքը միայն ծխելու մասին է մտածում։ Սա անընդունելի է առանց այդ էլ ծանր վիճակում ապրող բնակչության համար։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Վահեն Ֆիաջանի կարծիքով օրենքի բովանդակությունում կանխարգելող միջոցառումներ պետք է լինեն, ոչ թե տուգանքների մեծ չափեր։ Պատգամավորի խոսքով պետք է նախ ուսումնասիրել եվրոպական փորձը և քննարկումներ անցկացնել լուծումներ գտնելու համար։ Այն, որ հասարակական վայրերում ծխողը պետք է հաշվի առնի դիմացինի կարծիքը և իր առողջության մասին մտածի, այստեղ երկրորդ կարծիք չկա, սակայն տուգանքի գումարի առումով սա քննարկման առարկա կարող է դառնա։ Երբ խմբակցության պատգամավոր ընդհանրապես չծխող Արտակ Զեյնալյանն էլ նշել է, որ տուգանքի մեծ չափերը բյուջե լցնելու միջոց են։ Արտակ Զեյնալյանը նշել է, որ իրեն խորտ և տհաճ է ծխելու երևույթը, պետք է դրանից ազատվեր, սակայն ոչ այդպիսի ձևով։ Կարծում եմ, պարժի չափը շատ խիստ է և ընդհանրապես պետք է փոխել մոտեցումը։ Պետք է պետությունը իրականացնի համապատասխան սոցիալական քաղաքականություն և երևույթի դեմ պայքարի, ոչ թե նման կերպ խնդիրը լուծի, առավել ևս, որ մեզ մոտ տուգանքները հանդիսանում են բյուջեն լցնելու միջոց։ Ժողովուրդ օրաթերթն էլ ազգային ժողովի պատգամավորներից հետաքրքրվել է, թե ինչպես են վերաբերվում նախագծին և ինչպես կքվյարկեն, երբ այն բերվի խորհրդարան։ Ազգային ժողովի նախկին նախագահ հանրապետական խմբակցության պատգամավոր Գալուստ Սահակյանը պատմել է, որ վերջին 2 տարին է ինչ թողել է ծխել, բայց ասել է, նախկինում բավական շատ է ծխել։ Ծխելն ամբողջ աշխարհում դիտարկվում է ոչ լավ արարողություն։ Այդպիսի օրենքներ, կարծում եմ, արժանավայել մի բան ասելու կամ դրա մեջ ինչ որ հույսեր տեսնելու մեր այսօրվա ապագայի նկատմամբ, այդպիսի բաներ չեմ զգում։ Իհարկե, լավ օրենք է, եթե մարդիկ մեկը մյուսին չխանգարեն, ծխողներն առանձին ծխեն, չծխողները չտեսնեն, ովքեր են ծխում։ Քանի որ և պատգամավորները, և խորհրդարան եկած պաշտոնյաները հաճախ ծխում են ազգային ժողովի միջանցքներում, Գալուստ Սահակյանին հարցրել են, ճիշտ կլինի, որ նրանց ևս տուգանեն։ Չեմ կարծում, որ նման խնդիրներում անհրաժեշտ է տուգանել։ Հասարակությանը պետք է այնպես դաստիարակել, որպեսզի մարդիկ կարողանան նման խնդիրներից օգտվելու, մեկը մյուսին նեղություն չտալու։ Տուգանելով կամ չտուգանելով, չեմ կարծում, որ մեծ հաջողություններ կունենան։ Մանավանդ վերջին 5-6 տարիներին շատ տղամարդիկ սկսեցին չծխել։ Վարչապետ Կարեն Կարապետյանն ու կառավարության մյուս անդամները հունվարի 28-ին Հայոց Բանակի 26-րդ տարեդարձի օրը Եռաբլուր զինվորական պանթեոն էին ժամանել Mercedes Sprinter մակնիշի միկրոավտոբուսներով։ Պաշտոնյաների թվում են փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանը, գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, ազգային անվտանգության ծառայության տնօրեն Գյորգի Կուտոյանը եւ այլք։ Վարչապետ Կարեն Կարապետյանը չի պատասխանել լրագրողների հարցերին, խոստանալով առանձին հանդիպում ունենալ։ Էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարար Աշոտ Մանուկյանը կշարունակի պաշտոնավարել։ Պատասխանելով նախարարի հրաժարականի վերաբերյալ Արմենպրեսի հարցին, ասել է նախարարի մամուլի քարտուղար Վասակ Թարփոշյանը. «Այո, նախարարը անձնական պատճառներով իսկապես հրաժարականի դիմում է ներկայացրել, սակայն հանրապետության նախագահի և վարչապետի հետ զրույցից հետո հարցը հանվել է օրակարգից»։ Աշոտ Մանուկյանը շարունակելու է պաշտոնավարել, նշել է Թարփոշյանը։
Փետրվարի 4-ին ժամը 13-ին աճկենք նախաձեռնության անդամները պատրաստում են հավաքայնուհետև ավտոերթ իրականացնել, պահանջելով վերանայել աճկենքով մեքենաների ներմուծումը Հայաստան արգելող օրենքի նախագիծը, որը կառավարության կողմից արդեն հաստատվել է։ Համաձայն այդ որոշման ապրիլի 1-ից այլևս արգելվում է մինչև հոկտեմբերի 1 ընկած ժամանակահատվածը Հայաստան ներգրել աճկենքով մեքենաներ, եւ դեռևս անհայտ է այս արգելքը կշարունակի գործել նաեւ հոկտեմբերի 1-ից հետո թե ոչ։ Նախաձեռնության անդամները պատրաստել են առաջարկների փաթեթ, որը պետք է քննարկվի տրանսպորտի կապի եւ տեղեկատվության կամ տեխնոլոգիաների նախարարի կամ նախարարության ներկայացուցիչների հետ, սակայն ինչպես նախաձեռնության անդամներն են պնդում, նախարարությունը իրենց գցել է։ Ինչի համար շատ կարևոր է նմանատիպ մեթոդը, որովհետև մենք մինչև ի սկզբանե ավելի ռացիոնալ, ավելի առարկայական եւ ավելի կառուցողական մոտեցում ենք ունեցել։ Ի տարբերություն նախարարության, քանի որ այդքան արդյունավետ չի այս բարակայում, մենք որոշեցինք այս մեթոդով շարժվել։ Տարկետում լինելու է հանուն գիտության զարգացման ուսանողական շարժման առաջնորդները ներկայացրել են իրենց դիրքորոշումն ու արձագանքը կառավարության վերջին նախաձեռնության վերաբերյալ, որը ծնվել է նախկինում շարժման առաջնորդների եւ իշխանության ներկայացուցիչների երկխոսության ու քննարկումներից հետո։ Տարկետում լինելու է ուսանողական շարժման առաջնորդներից Դավիթ Պետրոսյանը ներկայացրել է իրենց առաջիկա անելիքները ստեղծված նոր իրողություններում։ Դավիթ Պետրոսյանի խոսքով իշխանության նկատմամբ անվստահություն կա։ Այն մտավախությունը, որ նույնիսկ եթե ձևավորվի շատ լավ օրենք, շատ լավ որոշում, այսինքն այն հիմքը, որի վրա պետք է որոշումը կայացվի, դա վճռական չի լինի, քանի որ վերջում որոշումը կայացնելու հանրաժողովում, այսինքն որքան է որ որոշումը լավը լինի, այնուամենայնիվ դա դեռ չի ենթադրում, որ այն բավարարել է ուսանողների շահերին։ Ջրհեղեղը գրավել է Փարիզի թանգարանները եւ սպառնում է նրանց։ Էվակուացվել են 35,000 թանգարանային նմուշ։ Սենայի ջրերի վարարման հետևանքով վտանգի տակ են հայտնվել Լուվրը, Օրսեն, Բրանլին, որոնք շատ մոտ են գտնվում գետին։ Լուվրը արդեն ամբողջովին էվակուացրել է նմուշները, իսկ օրինակ Բրանլի նմուշները տեղափոխել չի պատրաստվում։ Հաղորդման այս հատվածում էլ խոսենք վիրտուալ տիրույթում քննարկվող թեմաների մասին։ Համացանցում է հայտնվել տեսանյութ, որտեղ փիղը հարցակում է զբոսաշրջիկների մեքենայի վրա Աֆրիկայում։ Տեսանյութը հրապարակել է CGTN հեռուստաալիքը։ Փղերի երամակը իրենց զաքերով անցնում են փողոցը, որով երթևեկել է զբոսաշրջիկների մեքենան։ Կենթանիներից մեկը ակնհայտ մարդկանց ընկալել է սպառնալիք եւ թարանչունով սկսել հետապնդել մեքենան, որոշ ժամանակ անց փիղը հասել է մեքենային եւ ուժեղ հարվածել։ Սակայն կենթանին կոտրել է ժանիքը եւ դադարեցրել հետապնդումը։ Դեպքը տեղի ունեցել Բոտսվանայի ազգային պարկում հունվարի 20-ին, սակայն տեսանյութը համացանցում հայտնվել է միայն հունվարի 27-ին։ Համացանցում շարունակում են մեծ արձագանք գտնել արաբական երկրներում մեքենաներով դրիֆտների ու զանազան վտանգավոր հնարքներով տեսագրությունները։ Դրանցից մեկում մեքենան ընթացքի ժամանակ սկսում է աջ կողմի վրա բարձրանալ երկու անիվների վրա, իսկ մեքենայում գտնվող 5 ուղևորները դուրս են գալիս մեքենայից եւ հանում անիվներն ու կրկին տեղադրում դրանք։ Այսպիսին օրվա անցուդարձը դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից առմիջապես հետո, կներկայացնենք մամուլի հրապարակումները եւ կքննարկենք սոցիալական ցանցերի գրառումները։ Ես Արամ Արարատյանն եմ։